Etmeden beri daha çok biz dursa, daha etraf yerine nakuluşta birlikte, ben de korsan bu atas kanı ötersin. Uremen, araçın yerdin slavmedun katarvaz usunası için eri masin. İnçi slavmed, yevoç şengavet. Eser bir sigaret yerke kapaksat sarsın. Desek, mek tının doksunçiyan kazmakirman, ünek matarda bilir. Ünek yedörtayın matarda, girörtayın matarda. Ուրեմն կան բազմաթիվ երրորդային մակարդակի ծննդատներ, որտեղ ինչի՞ է դա երրորդային, այսինքն ինքը իր հագեցվածությամբ, իր կարողություններով, իր ունակություններով հնարավորություն ունի ռիսկային խմբի հղիներին սպասարկել։ Եվ դուք վստահաբար, եթե համատելու ունեք այդ երրորդային մի քանի հիվանդանոցների ծննդատներում տեղի ունեցած մահվան դեպքերը, դրանք բավականաչափ մեծ են։ Բայց դա չի նշանակում, որ այդ ծննդատներում ծննդոգությունը վատ է կազմակերպում։ Բայց ռիսկայինները։ Ռիսկայինները գնա։ Հիմա ինչի՞ սլավմեդում։ Ես սա բացացրեցի, որ բացացում սլավմեդը։ Ցավոք սրտի, վերջին երկու հղիների մահվան ուսումնասիրությունը հակիրճ երբ արեցինք, մենք հասկացանք, որ խոսքը չի գնում ռիսկային հղիների վարման մասին։ Խոսքը գնում է այսպես կոչված նորմալ հղիների մասին, և դրա համար մեզ մոտ հարցեր առաջացան։ Արդյոք Սլավմեդում կազմակերպումը ծառայությունների, սկսած կոնսուլտացիայից, հետո ծննդաբուծման, արդյոք կազմակերպված է այնպես, ինչպես որ հարկն է, կանոնակարգերին համապատասխան, արդյոք իրենք ունեն այդ կարողությունները, որ գնահատեն ճիշտ ռիսկերը, թե ոչ, ինչպես է կազմակերպված լաբորատոր ծառայությունը, հիվանդների հոսքը, ինֆեկցիաների կանխարգելման հարցերն են, նաև այն պատվաստումը իրականացնելու գործընթացը, Եվ այլն, այն բոլոր հարցերը, որոնք կապված են ծննդոգության որակի հետ։ Նախարարի հրամանով հենց ես էլ այս հանձնաժողովի նախագահն եմ եղել և անձամբ մի քանի օր աշխատել ենք հիվանդանոցում։ Իհարկե, ուրեմն հետազոտության ընթացքում մենք տեսանք և տեսանք որոշակի փոքր թերություններ։ Դրանք կապված են հիմնականում, ասենք, ծառայության տեղակայման հետ։ Ասենք, եթե մի ծառայությունը պետք է դուրս լինի ծննդալուծման, ասենք, անմիջական տեղակայումից, ասենք, ողքի հարակից տարածքներում, մենք այսպիսի բաներ ենք տեսել, որը որ բոլորի համոզմամբ, իսկ հանձնաժողովի մեջ ներգրաված են եղել լրջագույն մասնագետներ հանրապետության տարբեր ոլորտներից, բոլորի համոզմամբ այս թերությունները, նույնիսկ եթե դրան թերություն ենք ասում, ուղղակի կամ ոչ մի կապ ուրեմն հղիների մահվան հետ չեն մեծ